Գրոհե Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում Դավիթ անհախտ 9 Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը Բարև ձեզ հարգելի հետևորդներ այսօրվա մեր հյուրը գրականագետ Սերժ Սրապիոնյանն է Բարև ձեզ պարոն Սրապիոնյան Երբ սովորում էի Երևանի պետական համալսարանի բանասիրության ֆակուլտետում, անկախ այն բանից, թե որ դասաժամից եւ որքան կարեւոր պատճառով կարող էի բացակայել, բայց կար մի դասաժամ, որի համար շտապում էի, որպեսզի լսեմ, թե ինչպես են զրուցում երիտասարդն ու ծերունին Թումանյանի հառաչանքում, ինչպես է մայրը կանչում Անուշին, ինչպես է Լուսնյա գիշերներում հեքիաթ պատմող Նեսոն դառնում հարուստ աղքատ դասակարգման զոհը։ Այդ դասախոսը դուք էիք Եվ այդ ժամանակ պատկերացում անգամ չունեի, որ տարիներ անց հնարավորություն եմ ունենալու ձեզ հետ հարցազրույց անելու։ Շնորհակալ եմ իմ հրավերն ընդունելու համար։ Թե ինչ եք տվել դուք սերունդներին, գիտենք բոլորս, ուզում եմ հասկանալ, ինչ ենք տվել մենք ձեզ։ Շատ բան։ Այն հասարակ փաստը, որ հիմա ես նստած եմ ձեր առաջ եւ այսպես չակերտյալ քննվում եմ, արդեն խոսում է այն մասին, որ այդ սերունդը կայացած սերունդ է։ Իր արմատների նամուր կարճած, մտահոգ, իր ժամանակի տերը եւ չի ասի թե տխուր, այլ անխուսափելի մի փիլիսոփայություն, որ քեզ կարծես թե հասու է եղել, հիմա տեսանելիորեն երևում է, որ դու արդեն անցնող տեսակն ես, դու Թումանյանի ասած այն հերոսն ես, որը իջնում է իր լեռան հետև։ Բայց եթե դու լեռ չունես քո հետևում եւ իջնում ես, ունայն են դառնում քո իջնելու էլ բարձրանալու էլ քայլերը։ Հիմա դուք այդ լեռներն եք դարձել եւ մենք իջնում ենք մեծ լեռան հետեւ, որովհետեւ մեր թիկունքը ձեր սերնդով պաշտպանված է այդ ամրակուր լեռներով, որտեւ դու գնում ես եւ հաստատապես գիտես, այն ինչ դու թողել ես, եթե մի բան ստեղծել ես թողել, եւ այն ինչ որ քո նախնիներն են թողել, Դրանք գտնվում են ամուր պաշտպանության տակ եւ հավատացեք ամբողջ կյանքի իմաստը ստեղծածի պաշտպանությունն է ստեղծածը պահելու խորհուրդն է եթե դու ունես այդ բերդաքաղաքը քո պաշտպանների դու հանգիստ կարող ես իջնել քո լեռան հետեւ հիմա մենք այդ ընթացքի մեջ ենք արդեն Պարոն Սրապիոնյան, մի փոքր խոսենք հեքիաթների մասին։ Մեր նախնիները ուղերձներն ուղարկել են ծածկագրված հեքիաթների միջոցով, որքանով ենք մենք լուրջ վերաբերվում հեքիաթներին, որքանով ենք տեսնում այդ կոդերը, որովհետև շատ հաճախ մարդիկ մտածում են, որ հեքիաթը մանուկների համար նախատեսված ժանր է, եւ այդքան է, վերջ։ Նա տեսեք, ոչ միայն հեքիաթներին ենք անլուրջ վերաբերվում, այլև անշատ անլուրջ վերաբերվում ենք մեր մեծերին եւ նրանց տված դասերին։ Եվ եթե մեր ոդքը հիմա քարին է առնում եւ առել է արդեն դա նշանակում է հեռացել ենք մեր ակունքներից իսկ ակունքները հենց հեքիաթներում են լեգենդներում են բալլադներում են եւ պատական չէ որ Թումանյանը Աղայանը առանցին դեպքերում նաեւ Իսահակյան այսինքն մեր մեծերը անպայման որպեսզի իրենք կայանան եւ կայացնեն իրենց հետ նաեւ ժողովրդին ըստ էության սկսել են մշակել հենց այդ բանայուսական ժանրը Տոր քյորող լի, տոր կան գեղ, հազարան բլբուլ, օշապի կամ վիշապի հեքիաթը, հազարավորները կարելի է թվարկել։ Մարդագայլը, այսինքն այդ հեքիաթների մեջ գերխիտ համաձուլվածքի ասել ժողովրդական մտածողությունը մեծ հաշվով, գլոբալ բաժանման իմաստով, չարի եւ բարու հավերժական բախման խնդիրը եւ այստեղ մարդկության բարոյական նորմերի Մարտհեղենացման գործընթացի խնդիրն է առնված հեքիաթների մեջ։ Մարտը Թումանյանը որտեղից բերեց այդ համաձուլվածքը։ Բերանարնոտ Մարտակեր են անբան հազար դարում հազիվ դարձավ Մարտասպան։ Սա վիթխարի առաջընթաց է։ Այո։ Բայց Մարտհեղենացման ճանապարհի ընդհանրը սկզբնակարն է։ Այդ հազար դարը։ Եվ այս իմաստնությունից երբ զրկում է սերունդներին, Իսկ զրկելու մի ճանապարհ կա միայն, սերնդին թողնում ես անկիրթ եւ անկրթություն։ Մի կողմից անկիրթ, մի կողմից անկրթություն։ Սերունդը հասու չի լինում իր տոհմիկ իմաստնությանը եւ հասու չի լինում համահայկական իմաստնությանը։ Ինչու է Թումանյանը մեծ, որովհետեւ նա հասու էր երկու խոշորագույն իմաստնություններին՝ մարդկության իմաստնություններին Դրանով գնում կանգնում է Շեքսպիրի, Գյոթեի, Հայնեի, մյուս մեծերի կողքին եւ թող ներվի ասել սա ազգայնական գաղափար չէ, այլ
համոզմունք է հիմնված փաստերի վրա, տեղ-տեղ առաջ է անցնում իր մեծ նախորդներից, ինչպես իր նախորդները առաջ էին անցել իրենց նախորդներից։ Սա բնականոն զարգացման ընթացքն է։ Եվ նա մարդկության իմաստնությանը զուգահեռ սեփական ազգային իմաստնության կրողն էր։ Այդ է պատճառը, որ կյանքի հատկապես վերջին շրջանում արդեն հասու էր ամեն ինչին, նվաճել էր մեծ բարձունքներ, դարձ է կատարում դեպի հեքիաթը, որտև ինքն էլ է զգում, որ հեքիաթի իմաստնությամբ կարող է իմաստացնել իր ժողովրդին, ազգին, որը կանգնած է մեծ փորձության առաջ, իր ժամանակ այդպիսի փորձությունները շատ մեծ փորձություններ էին։ Ահա, Թումանյանը Հազարան բլբուլ հեքիաթի վրա աշխատել է բավականին երկար, 30 տարի, եւ ցավոք սրտի կիսատ է մնացել, վերջնական չէ։ Կան մասնագետներ, որոնք ասում են, որ այնտեղ կլիներ ազգի փրկարար ծրագիրը, վերջնական արդեն արդյունքում կարող է լինել ազգի փրկարար ծրագիրը։ Խոսենք Թումանյանի Հազարան բլբուլի մասին, ու նաեւ ընդհանուր Հազարան բլբուլի մասին խոսենք, համեմատություն տանելով մեր ներկա ժամանակի հետ, որովհետեւ մեր հավքը եւս խռովել է մեզանից, եւ ինչ քայլեր պետք է անենք, ինչպես պետք է ապրենք, որպեսզի մեր հավքը նորից հետ գա եւ մեր այգին նորից կանաչի։ 1895 թվականին Թումանյանը ընդամենը 36 տարեկան էր։ 36 տարեկանում նա անցել էր 36 տարի իմաստնության կյանք եւ շատ լավ հասկացել էր Հազարան բլբուլի ներքին խորուրդը։ Նա այդ հեքիաթի 60 տարբերակ էր հավաքել։ Ինքը թափառիկ սյուժե էր, այլ ժողովրդի մեջ եւս կար եւ այլն, որից 27-ը հայկական իրականությունից վերցված։ Եվ այդ 27-ի վրա էլ ինքը հիմնականում հենվում էր, որովհետեւ գտնում էր, որ այդ Հազարան բլբուլի իմաստնությունը ընդունենք, թե իբրև թափառիկ սյուժե ուզբեկ ժողովրդի մեջ էլ կա, բայց այդ իմաստնությունը որոշ իմաստով արդեն հայկական իմաստնություն չի։ Պիտի հայկական իմաստնությամբ բացահայտես դրան։ Ինչ առնչություն ուներ Հազարան բլբուլը, ասենք, համաշխարային նմանատիպ դաստիարակիչ եւ ուղղորդող հեքիաթների հետ համատած։ Ինքը ուղիղ համատություն է տանում։ Նա ասում է, մեր Հազարան բլբուլը այդ նույն սյուժեով կամ դիպաշարով տարածված էր, այսպես կոչված արևմտյան կապույտ թռչունը հեքիաթը։ Եվ ինքը ասում էր, մերը անհամատ ավելի հաջողված է, որովհետեւ այստեղ կա մեծ ֆանտազիա, մեծ երևակայություն։ Շատ է առարկայական կապույտ թռչունի սյուժեն, հերոսի բախումը չար իրողությունների եւ խոչընդոտների հետ։ Ֆանտազիան ինչու է անհրաժեշտ։ Թումանյանը գտնում էր, որ ստեղծագործական թռիչքի համար ամենամեծ կարևորություն ունեցող իրողությունը երևակայությունն է։ Չունես երևակայություն, չես ստեղծագործում, չունես երևակայություն, ներքնատես չես, չունես երևակայություն, ապագան չես տեսնում։ Այս ամենը Թումանյանը փայլուն գիտեր, որտեղ մեր վերջին իմ խորին համոզմամբ հազարամյակի ամենաիմաստնացած այրն էր։ Եվ ուշադրություն դարձրեք մի հանգամանքի, 12 թվականին, թվում է թե աննշան փաստ է, 12 թվականին Թումանյանին ընտրում են երկի եւ երաշխիքի հասարակական կազմակերպության նախագահ։ Թումանյանը մի 18 այդպիսի հասարակական կառույցների նախագահ էր եւ բոլորին հասցնում էր ուղղորդել, աշխատել, ինչպես վայելել նախագահին։ Եվ ինքը մի ճառ է ասում։ Պատմում է մի թափառիկ սյուժեի մասին, ասում է, եղավ այնպես մի ժամանակ, որ մարդը բանական Արարածից վերածվեց Գազանի։ Ինչ արեցին, չարեցին, ինչ ճարու հեքին բերեցին, մարդը Գազանից նորից չդարձավ մարդ։ Ես պիտի խնդրեմ ուշադրություն դարձնենք այն քարյակի վրա, որտեղ մարդակերն է դառնում մարդ։ Այստեղ հակառակն է, մարդն է դառնում մարդակեր։ Ուրեմն ինչ հանգամանքներ նաև այս դառը դարձի խորուրդն ունեն իրենց մեջ, որը մբռնել է Թումանյանը, եւ ճիշտ տեղում, որտեղ արարվում է մարդու հոգու ձայնը, երգն ու երաժշտությունը, մեջ է բերում։ Ոչ մի նար չեղավ, եւ ասում է, խորուրդ տվեցին, որ գնան բերեն հազարած ձայն թռչունին։ Միայն նա կարող է 1000 ձայներով գազանացած մարդու մեջ վերարտնացնել մարդուն, եւ մարդը կարող է դառնալ այն, ինչ էր ի սկզբանե, եւ արարել բարության իր գործերը, որը ի վերուս տրված է նրան արարչի կողմից։ Եվ հիմա դուք գնացեք ոչ թե մի հազարաձայն թռչուն, այլ 1000 հազարաձայն թռչուն բերեք, դուք տեսեք, գազանացած թուրքին կարելի է դարձ կատարել տալ դեպի իր մարդկային սկիզբը։ Ինչու է աննարին, ոչ թե որովհետեւ ես հայ եմ եւ ընդգծված շխտողական վերաբերմունք ունեմ թուրք հասկացության կրողների նկատմամբ, այլ որովհետև ինձ հայտնի չէ նրանց արքետիպը։
նախատիպը, նրանք գազանից են մարտհեղենացել, թե մարդուց են գազանացել, որտեղ մարդկային սկիզբը չեմ տեսնում, գազանից մարտհեղենացման ընթացքը հստակորեն նկատելի է Թումանյանի փիլիսոփայությունում. Այնինչ նա ասում էր հայտնի քարյակում մարդասպան դառնալու մարդակերից, վերածվում է այս տեսակի չարին, որի սկիզբը մարդկային չէ. Իսկ այնինչ ասում է հայտնի հեքիաթում, երբ մարդը գազանացել է, նրան դարձ կա, եւ Թումանյանի այս փիլիսոփայությունը մենք պիտի հասկանանք. Եթե այսօր մեկ-մեկ դնում են, չէ՞, այսօր մամուլում հարց, եվրոպացին, չգիտեմ, մյուսը գազանացել են, մարդ են ուտում, սրանք մարդեղեն սկիզբ ունեցող տեսակ են, որոնք ին վերջո դատապարտված են գազանացումից դարձ կատարելու դեպի իրենց արքետիպը, դեպի մարդկանություն, բայց այն, ինչ մեր դարավոր ճշտամուն բնորոշ է, նրան դարձ չկա, որտեղ նրա դարձը ավելի սարսափելի է լինելու, նա դառնալու է իր գազանային սկզբին, ուրեմն նրա նախասկիզբը մարդակերությունն է, եւ նրա այսպես մարտհեղենացման այն կետին ենք ասել, երբ նա արդեն մարդասպան է, բայց էլ չի ուտում, որտեղ հիշեցնեմ, մարդկանց ամենամեծ առաջնորդ իրեն կարծող հորջորջող դարի քաղաքական մտածող համարող Էրդողանը ուղղակիորեն հենց դա ասաց, ուղղակի Թումանյանի փիլիսոփայությունը, դուք հայերդ մեր սրի ծայրից փրկված մսի մնացորդներ եք եւ մենք շարունակելու ենք այդ գործը, այսինքն սա արդեն մարդակեր Էրդողանը չի, բայց դեռ մարդասպան Էրդողանն է, հետեւաբար այս Թումանյանի բանաստեղծության արդիականությունը որտեղ կարող ես որոնել, եթե ոչ բուն այսօրվա կյանքում, եւ սրանով է նրա մեծությունը անչափելի դառնում։ Պարոն Սիրապյանյան, մենք պետք է ստեղծենք հավքը բերող հերոսին, թե ժամանակը ինքը կծենի։ Գիտեք, երկուսը միատեղ է, ժամանակը ինքն իրեն չի ծնում, ժամանակին պիտի տաս որոշակի հունդ, սերմ, որ ինքը ծնի իր հերոսին, ժամանակը հենց այնպես հերոսներ չի ծնում։ Հիշեք Արցախյան առաջին շարժումը, նորից արդիական, մեր կողքին ապրում էին մարդիկ, որոնց հաճախ մեր այսպես կոչված, թող ներվի ասել, բոլոր կրթություն ստացողներից հայցում եմ ներողամտություն, բայց մեզ կրթվածներից լայեղ չէր, սենց օտար բառով ասեմ, այս մարդիկ, որոնք այնքան էլ կրթված չէին, մարդկանց դիտարկել մեր հավասար հարթության վրա, ինչը մեր կոպտագույն սխալների վերջը, ես մեր եմ ասում, որ ուրիշները չվիրավորվեն։ Եվ հիմա տեսեք, ովքեր հերոսները դարձան, եթե ես թվարկեմ այդ մարդկանց, դուք կնկատեք դրանց մեջ հատուկենտ բարձրագույն կրթություն ստացած մարդկանց, դրանք իրենց գենետիկ ազգային նկարագրով էին տարբեր եւ բարձր բոլորից։ Ռուստամ Գասպարյան, Սև Հովազի հրամանատարը, Մանվել Եղազարյան, Արաբոյի հրամանատարը, Պետո Դաշնակցության Ջոկատի հրամանատարը, անուններ իշխան, Վիտալի Այվազյան, որը ուներ բարձրագույն կրթություն, բայց այն իրենց կրթյալ համառածները այդ մարդկանց նկատմամբ էլ, Լեոնիդ Ազգալյան, որը բարձրագույն կրթություններ եւ նրա արժեքներին հասնելու առ բազմաթիվ կրթվածներ պիտի ձգտեն հասնել այն ոստնակին, որի վրա կանգնացել է Լեոնիդ Ազգալյանը, հազար անուն կարելի է տալ, դա ժամանակը չստեղծեց, դրանց ծնեց իրենց գենետիկան, դրանք էին, ովքեր Թումանյանի հեքիաթի արեգի նման հանդիպել էին ծերին, ժամանակին, այն ծեր մարդը, որ խոսում է հեքիաթում, եւ այդ ծերը նրան բացատրել էր ինչ է արգելքը եւ ինչպես պիտի հաղթահարել եւ ինչ է դրագինը, ծանր, շատ ծանր է դրագինը, դրագինը սեփական կյանքն է, ու այս մարդիկ գիտեին, որ իրենց կյանքը, որ բարձրագույն արժեքն է, իրենց կյանքը այս ժամանակի մեջ արգելքները խոչընդոտելու արդյունքում ձեռք բերելիքից ավելի էժան է, դա մարդու ազատությունն է, մարդու կամքի դրսևորումն է եւ իր չորացող այգին նորից վերազարթոնքի, վերապթումի, վերածաղկումի բերելն է, այս մարդիկ հենց այդ գիտակից արեգներն էին։ Պարոն Սիրապյանյան, Ավետիք Իսահակյանը ասել է, որ կողք կողքի սերունդ է աճում, մեկը ազգադավ, կարիերիստ, հայերենի լեզուն արհամարող, մյուս սերունդը հայրական օջախներին կարճած գրաբարյան, թուն, թանձր, եւ ասել է, որ մի օր այս երկու սերունդը իրար փոր պետք է թափեն։ Խոսենք այդ մասին, կարող ենք արդեն ապրում ենք այդ երկու սերունդների ժամանակաշրջանում։ Ինչու՞ մենք, ինչու՞ միայն մենք։
բոլոր ժամանակներում այդ սերունդները եղել են։ Եղել են սերունդներ, որոնք բացարձակապես իրենց էգոից չեն անջատվել, ինչպես այսօր մեր կողքին կան եւ որոնք զբաղեցնում են բավականին ազդեցիկ լծակներ, եւ եղել է սերունդ, որը իր ինքնությունը դրսեւորել է այն ժամանակ, երբ կպել են նրա ամենասրբազան տեղին։ Ազգային հպարտությանը, սրտի կենսագրությանը, գենետիկ հիշողությանը։ Այս երեք արժեքներին կպչելիս այն սերունդը, որը ամենա խաղաղ ժողովրդը կասեր անշարժ, անշարժ պայմաններում չի էլ երևում, նա իր գործն է անում, իսկ նրա գործը հայրենիքը շենացնելն է։ Այդ սերունդերը եղել են։ Ավետիք Իսահակյանը մեր մեծագույն իմաստուն այրերից մեկն էր, և պարզապես նա իր ժամանակի մեջ այնպիսի բնութագիր էր գտնում, որը ապագայի մեջ էլ էր լինելու անխուսափելիորեն։ Եվ իհարկե Ավետիք Իսահակյանի նշած ժամանակը, կային մարդիկ, որոնք իրենց ներկայացնում էին ազգի համար նվիրյալներ, մաուզերները կողքերից կախ, մենք դա տեսնենք նաև մեր հայդուկային շարժման ժամանակ, իրենց ներկայացնում էին ազգային, ինչպես այսօր շատերն են ներկայացնում, և քանդում էին այդ ազգի տունը։ Եվ Իսահակյանը տեսնում էր, որ կան մարդիկ, ինչպես իր եղբոր որդին Իսահակ Իսահակյանը, որին անհուն սիրով էր կապված Իսահակյանը և համարում էր իր զավակը, և նույնիսկ Իսահակյանը, որը քմաճ բանա ստեղծեր, և նույնիսկ չի հավանել Ջիվանու երգերը, այսինքն նրա չափորոշիչները շատ բարձր էին, բայց Իսահակ Իսահակյանի մասին խոսում էր 22 տարեկանում պաշտպանության կռիվներին զոհված բանակի կապիտան էր, բայց բանաստեղծներ էր գրում, ասում էր, եթե նա ապրեր, կդառնար ավելի մեծ, քան ես եմ, ես ինչ եմ, իսկ Իսահակյանը, եթե այդպեսի գնահատական է տվել, պետք է հավատալ։ Եվ Իսահակյանը ըստ էության այդ սերունդը տեսել էր, այդ սերունդի չասեմ ավերժականությունը, բայց տևականությունն էլ էր տեսել։ Եվ որովհետև տեսել էր տևական, և ասում էր, աճում է այդ սերունդը, այս սերնդի կողքին տեսնում էր մյուս աճող սերնդին։ Բայց Իսահակյանի հավատը անշուշտ այն սերնդի կողմն էր, որը կարճաց էր իր ընտանիքին, իր ավանդական մտածողությանը, և ավելի շատ հավատում էր սրանց, քան են հանուն ստամոքսի, ուրիշի ստամոքսը թափող սերնդին։ Այս իմաստով իհարկե Իսահակյանը գծում է ոչ թե իր դարի, այլ դարերի մեր ընթացքի ուղի։ Եվ մենք պիտի նաև անսանք Իսահակյանի խոսքին, իհարկե։ Պարոն Սրափիոնյան, ցավոք հիմա նկատվում է նաև քարկոծում մեր գրողներին, մեծերի հանդեպ, խնդրում եմ անդրադառնալ նաև այս խնդրին, որովհետև շատ ցավալի է։ Գիտեք, եթե դա վրիպում են այդպիսի քայլեր կատարողը, վրիպողները վրիպում են իրենց շատ իմացության արդյունքում, այսինքն շատ գիտեն, իսկ շատ իմանալ նշանակում է շատ էլ կասկածել, և այդ կասկածանքի արանքում նրանք թույլ են տալիս սխալ, սա շատ վտանգավոր չի, որովհետև նրանք կամ իրենք կամ իրենց կբացատրեն, իրենք կբացատրեն գտնելով նյութեր, կամ իրենց կբացատրեն արդեն նյութեր գտածները, թե որն է ճշմարտությունը, և նրանք հստակ դա տգիտությունը չի, դա չիմացություն է, որը բուժվում է իմացությամբ։ Տգիտությունը երբևէ չի բուժվում, որովհետև սա անբուժելի հիվանդություն է, մարդը տգետ է ի վերուստ, և տգետ է լինելու իր հանգրվանին նույնպես։ Ամենավտանգավորը մարտնչող տգիտությունն է, սա որ տգիտությունն է, սա այն տգիտությունն է, որը կրողը իր մեջ գիտություն է համարում, իմաստնություն է համարում, նրան հետ չես համարի։ Հիմա նույնը ես եմ նկատել, դուք տեսեք ում վրա են քար նետում, սա իհարկե կանխամտածված ծրագիր է, սա պայմանավորված է դրսից ներմուծված մտածողությամբ, որովհետև բոլորը գիտեն, որ անհատն է ձևավորում ազգ, ազգը անհատ ընդամենը ծնում է։ Եվ եթե այսօր դուք գնաք գերմանացիների մոտ և ասեք, ով է գերմանացի ցեղը, ոչ մեկը չի հիշի գոթերի արքային, չի հիշի գերմանացի պատերազմած հերոսներին, կհիշեն հիմնականում երկու անուն՝ Բախ, Գյոթե, Բեթովեն էլ գուցե, բայց անուններ կան, որոնք իրենց ազգի դիմանկարն են։ Հիմա գնացեք Եվրոպա, աշխարի կեսը Արմենիա երկիրը չգիտի, բայց հրաշալի գիտի, օրինակ, բուլղարների համար մարտնչած Անդրանիկ զորավարին, որը հայ է։ Եթե դուք ասեք Իսահակյան, ամբողջ Եվրոպան ճանաչում է։ Իր ժամանակին Իսահակյանը Եվրոպայի բանաստեղծական մտքի իշխանն էր, թագավորը, նրանից բարձր որևէ մեկը չկար, խոսքը 20-րդ դարի 10-20-ական թվականներին է վերաբերում։ Հիմա այդ կենտրոնները մարտնչող տգիտությանը մեզանում գոյություն ունեցող ներշնչել են այն միտքը, որ չի կարելի հարցակվել այդ մեծերի վրա, դա նույնն է, որ հիմա մեկը հավատացյալների աչքի առաջ լոմ ու բահով սկսի քանդել հայոց եկեղեցու շեմը հավատացյալների առաջ, այդ մարդուն բզիկ բզիկ կանեն, այսինքն Թումանյանի վրա քար նետելը
Այնքան էլ հեշտ բան չէ։ Չարենցները ասում, չէ, նետացքար, ինչպես Անաս Արարատի նետացքար, որտեղ ճղճի մարդուկները այն ժամանակ էլ էին Թումանյանին փորձում հակադրվել։ Այդ պատճառով էլ նրանք ընտրել են ոչնչացման շատ ավելի վտանգավոր եղանակ։ Նրանք Թումանյանին ներկայացնում են իբրև իրենց գաղափարակից կամ գաղափարի հայր։ Սա ահա որ վտանգավոր է, որտեվ չի նկատվում այն որոգայթը, որ լարվում է Թումանյանի դեմ։ Եվ ուշադրություն դարձրեք, օրինակ եմ բերում, ընդամենը մեկ օրինակ, օրինակները բազմաթիվ են։ Խորհրդային դասագրքերում, որպիսի ամրակային, այսպես կոչված խորհրդային ժողովրդների բարեկամություն կոչվող միֆը, տեքստից կտրված առանցին նախադասներով ճշմարտանման սուտ էին մատուցում իրենց սովորողին, ուսանողին, մտածողին։ Ասում էին Թումանյանը խաղաղասեր էր և սպիտակ դրոշը ձեռքին գավառից գավառ էր անցնում, որպիսի հայ թաթարական այդ ադրբեջանցի են կոչվում, չգիտեմ 20 տարի հետո ինչ կկոչվեն, հաստատ թուրք կկոչվեն, բայց այսպես փոխող ժողովուրդ է, հայ թաթարական ընդհարումներին հաշտություններ քարոզում, իսկ սրանք ինչ են անում, ձեռքը որը կտրում է քո մանկան կոկորդը, ձեռքը որը հանում է, հոշոտում է, քարատում է քո սրբությունը, քո կնոջը, են Գայանե բժշկին կամ Սուսանային օրինակներ ունեն, միջնադարի մեթոդներով են անում, խաչակի ինկվիզիցիան նույնիսկ այդպեսի բան չի արել։ Հիմա դու բարեկամության ձեռք ես մեկնում և վկայակոչում ես Թումանյանին, հստակ հասկանալով, որ նույնիսկ Թումանյանը այս երկու ժողովրդերի մեջ բարեկամություն է քարոզել, մենք հասարակ մահկանացուներս ովքեր ենք, որ չքարոզենք։ Իրականում եղել է այսպես, Թումանյանը, որը ուներ այդ շրջանում գավառապետի չափ իշխանություն և գավառապետը առանց Թումանյանի որևէ խնդիր չէր կարող լուծել Կովկասում, Թումանյանին լուր է ասնում, որ Ղազախի կողմից բաշիբոզուկների մի մեծ խումբ գալիս է դեպի Լոռի Փամբակ գյուղերը թալանելու և մարդկանց ոչնչացնելու նպատակով, ընդհարումներ էին, իրենք մինչև ատամները գաղտնի զինված էին և հայ հոշոտելու հաճույքը են դիակներ հոշոտող լեշակերների նման հոտը առել էին։ Եվ Թումանյանն ինչ է անում, Թումանյանը կանչում է Արևան գյուղերից այն բոլոր նրանց, ովքեր զինավարժ էին, որսորդ էին, խիզախ էին, հեծյալ էին, և ասում է, գնում ենք կռվելու, որովհետև մեր տունը, օջախները, մեր երեխեքը կպղծեն։ Լավ է, որ կռիվ չլինի, իսկ ով է կռիվ ուզում, Թումանյանի նման մեծ հումանիստը ոնց կարող էր կռիվ և արյուն ուզենալ։ Եվ հանձնարարում է իր ընտանիքին և հարևանուհիներն էլ են միանում ամբողջ գիշեր, Թումանյանի աղջկահուշերը թող կարդան, ամբողջ գիշեր նրանք փոքրիկ դրոշակներ են սարքում, կարմիր և սպիտակ գույնի, բոլորի թամբերին խփված են այդ դրոշները, աջ կողմում կարմիրը, ձախում սպիտակը, և գալիս է և ասում է, դուք եկել եք կռվելու, ահա սպիտակ դրոշը, սա խաղաղության խորհրդանիշն է, եթե չեք ուզում, որ արյուն թափվի, ենթարկվեք այս դրոշակին, վերադարձեք ձեր տեղերը, սա կարմիր դրոշ է, որի համար մենք մինչև վերջ կռվելու ենք, և լորվա այս 150 քաջերը կտան 3000 ձեր բաշիբոզուկների ջուղաբը, պատասխանը, և նրանց ավազակ, նրանց ղաչաղ ղեկավարները գալիս ծնկում են Թումանյանի առաջ, թե մեծ խական ես դու, մեծ քյոխվա ես դու, մենք խոնարհվում ենք քեզ, ինչ լավ արեցիր, որ հաշտեց, այսինքն իրենք հասկացել են, որ Թումանյանը կոմպրոմիսի գնացող տեսակ չէ։ Հիմա Թումանյանի այս արարքը ներկայացնեմ որպես իրենց գաղափարակիցի արարք, և սա նշանակում է վարկաբեկել Թումանյանին, որտեվ ասել, որ Թումանյանը չէր հասկանում իր ազգային շահերը, ինչ ասում են այսօր Գրիգոր Զորապի մասին, նշանակում է քո միջից հերոսականությունը իրենք համարում են վտարված և շարունակում են վտարել հերոսականության նկատմամբ քո նվիրումը, հիմա վարկաբեկում են քո մեծերին, որպեսզի դու այլևս չհավատաս մյուս մեծերին, որտեվ այսօր մեր կողքին նույնպես մեծեր կան, չէ՞, որոնց խոսքով, մտքով մենք փորձում ենք առաջնորդվել, դուք տեսեք ինչ ցավ, ինչ տառապանք, ինչ ընդվզում կա բանաստեղծ Խաչիկ Մանուկյանի ստեղծագործություններում, մենք չպիտի լսենք մեր այսօրվա գործող դասական բանաստեղծին, Խաչիկ Մանուկյանին, որտեղ նրան մենք հայտարարում ենք հակաթումանյանական, իջդեր Խաչիկ Մանուկյանը հենց թումանյանական սանդղակի վրա բարձրացող խոշորագույն բանաստեղծներից մեկն է։ Ինչու հակաթումանյանական, որ տեսեք նա անանդուրժող է թուրքի, մարդասպանի, մարդակերի նկատմամբ, միջդեր Խաչիկ Մանուկյան հենց շարունակում է Թումանյան, ուրեմն ես մի մեծին արդեն գործող մեծին ոչնչացրին մեր միջից, ուրեմն մեր նախնիասիրությունը
Da, սիրակվելու մեր կարողությունը նույնպես դուրս են մղում մեզանից. Սա Թումանյանի դասերից մեկն է. Եվ հիշեցնեմ, որ Թումանյանը ինչ խոսում էր, օրինակ էր բերում իր ծնողներից, որոնցից մեկը կիսագրագետ էր, իսկ մեկն էլ տառաճանաչ չէր. Իր Սոնամորից և իր տեր Թադևոս հորից, որոնք իմաստություններ էին Թումանյանի համար, որտեղ Թումանյանը գիտեր, նրանք բնության փիլիսոփայությունն են յուրացրել և իրենք լորվա քաջ տոհմից են, Մամիկոնյաների ծերված թումանյանական քաջ տղերքն են։ Այս Թումանյանի ոնց կարելի է վատ։ Իհարկե չեն հաջողի վարկաբեկել, բայց ինչ որ ժամանակավոր հաջողություն կարող է լինել, որը կստվերի Թումանյանի մեծությունը։ Հո Իսահակյանը այդքան միամիտ չէր, ամբողջ համաշխարհային գրականությունը գլխում կրած տանում էր, երբ ասում էր Թումանյանի հազարան բլբուլը արևելքի Ֆաուստն է։ Արևելքի ամբողջ արժեքները գերխիտ ընդհանրացումով կուտակված են Ֆաուստում։ Հազարան բլբուլում Թումանյանը փորձում է դժբախտաբար կիսատ մնաց եւ ինքը ամենից շուտ գիտեր, որ կիսատ է լինելու։ Կուտակվել էին Թումանյանի Հազարան բլբուլում։ Երբեք չի սխալվել, հիշեք այս մարդը։ Երբ ասում էր, թե կյանքս էլ Հազարան բլբուլիս նման կիսատ կմնա։ Ինչ արեցի, ինչ վերցրեցի, ինչ դրեցի, կիսատ մնաց։ Այսինքն այդ կիսատության մեջ մենք պիտի մտնենք նաեւ լրիվությունը հասկանալու համար։ Եվ Հազարան բլբուլը կիսատ մնաց։ Ինքը ինչ էր ասում, ինչ անուշ, ինչ քարյակներ, ինչ պոեմներ, ինչ բան։ Այ հրես Հազարան բլբուլը կգա, եւ երգիչներ, կոմպոզիտորներ, երաժիշտներ, բանաստեղծներ, գրողներ, ինչքան ասես կվերցնեն։ Այսինքն ինքը ամբարում էր հայ իմաստնությունը, հայ բնավորությունը եւ հայ մարդեղինությունը մի կտորի մեջ, որից անվերջ կարելի էր օգտվել։ Պարոն Սրապյանյան, ինչպիսին եք ուզում տեսնել այն Հայաստանը, հայրենիքը, որը կունենանք հավքը ետ բերելուց հետո։ Ինչպիսին, որ երազում էր Թումանյանը։ Այդ հազարաձայն հավքը, հազարան բլբուլը, այդ բլբուլը երգիչն է, պիտի գա, որպիսի երգի մեր ամայացող այգում։ Մենք ծաղկած այգու ենք սովոր, ամայացած այգիները մեզ վանում են իրենցից։ Դուք հիշեք, վանի մասին ով գրում է, խոսում է նախ եւ առաջ վանի այգեստանի մասին։ Այսինքն մեր աչքը դրան է սովոր։ Այսօր մենք կորցրել ենք հազարան հավքը բերող մեր արեգին, Թումանյանի ասած, եւ մենք որոնում ենք այդ արեգին։ Այնպես էլ, ինչպես արեգին հայտնաբերեցին, արեգը իրենց կողքին էր, արեգը անճանաչել էր, ոչ սերով էին ճանաչել, ոչ հերոսությամբ եւ ոչ ուրիշ բանով։ Հայրը երեք զավակներին փորձարկում է ըստ հեքիաթի եւ փոքրի վրա է կանգնում ընտրությունը։ Բայց հոր կողքին է եղել այդ արեգը։ Ուղղակի ճանաչված է եղել։ Ուրեմն արեգը մեր մեջ է։ Այսօրվա արեգը մեր մեջ է, իսկ արեգը արեգակն է, արևն է, լույսն է։ Երբ որ մենք ճանաչեցինք արեգին, ոչ թե գտանք, ինքը գտնված է, ինքը ոչ միտեղ չի կորել։ Երբ որ ճանաչեցինք արեգին, ինքը կգնա, կհանդիպի ժամանակին, մեծ ժամանակին, ծերին, որը խորհուրդ կտա, թե ինչու է աշխարհ դեսքան անարդար, ինչու են այսքան արգելքներ, ինչու չար ու նենգ ուժերը անընդհատ թույլ չեն տալիս, որ դու ասնես, ու երբ մեր արեգը կերթի, որ ինքը մեկ է գնալու է, սովից չվախենում, խաղցից չվախենում, ցրտից չվախենում, մեռնելուց էլ չվախենում, ինքը կտա իր կյանքը, որ բերի հազարան հավքը, որ ապրի ավելի մեծ կյանքը, այդ մեծ կյանքը հայոց այգին է, հայոց երկիրն է, մենք մեծ տան մեջ ենք, բայց անընդհատ քրքրելով, քչփորելով սարկում ենք մեր փոքր տունը, որը մեր մուտքն է, մեր տան դուռն է, մոռանալով մի բան, եթե չկա քո մեծ տունը, չի դիմանա քո փոքր տունը, այդ փոքր տունը կոչնչանա։ Եվ արեգի այս տեսակը հավերժական տեսակ է։ Իմ ուսուցիչը, որի առաջ ես խոնարհվում եմ, Դարան Թամրազյանն էր, ասում է, այդպես էր կյանքի օրենքը, որ հայտնաբերել էր Թումանյանը։ Միշտ անհատը, որը իր մեջ խտացնում է ամբողջ միջավայրի բոլոր դրական հատկանիշները, գնում է պայքարի ճանապարհներով, նա գնում է գեղեցիկը կերտելու։ Եվ երբ ընկնում է այդ գեղեցիկի ճամփին, նրա փոխարեն առաջ է գալիս մեկ ուրիշը, որը շարունակում է կերտել այդ գեղեցիկը, եւ գեղեցիկը կերտում են անհատները, որոնց կերտածի արժեքը դիտակցում է հանրությունը, վայելելով նրանց կերտածը։ Հիմա այսօր մեր գլխին արեգը չի, օշապն է, իրենց բարբարով, հեքիաթային բարբարով վիշապը, նա շարունակում է ամայացնել մեր այգին, գլխավորապես կտրելով մեր թռչնի լեզուն, հազարաձայն թռչնի լեզուն։ Սիմվոլներ են հեքիաթները բոլոր, և սա նույնպես սիմվոլիկա է,
այդ լեզուն պիտի երկի, որպիսի այդ ամայացած այգին ծաղկի։ Եվ հեքիաթի մեջ կա մի նրբություն, որ դարձյալ նկատել է Թումանյանը։ Մի անգամից է չորանում այգին, երբ մեռնում է երգը։ Բայց դանդաղ ու ավելի հաստատուն, ավելի հիմնավոր է ծաղկում այգին, երբ երգում է հազարաձայն թռչունը։ Այդ հազարաձայն թռչունը երբեմն երգելիս պայթեցնում է իր սիրտը։ Բայց այգին ծաղկում է։ Ուրեմն գալու է նորից նոր հազարաձայն թռչունը։ Եվ մեր հայրենակիցները պիտի հավատան Թումանյանին։ Հազարա բլբուլի նրա մշակմանը, որին ձուլել էր նաև անձնական կյանքը, ինքը ժողովրդից իմաստուն է, թող ներին ժողովրդը, ինքը վերցրել է ժողովրդին, դարձրել է այդ իմաստնությունը մեծ ընդհանրացում և հղկել է, մաքրել է, կատարյալ է դարձրել, և դրանից հետո նոր է մատություն, որտեղ միացրել է Սինան թագավորի հեքիաթը, որտեղ զուտ արդեն անձի և անձնականության խնդիրներին ներսում է քննում այն, ինչ քննում է հասարակության և մարդու մեջ։ Սա է նրա մեծ իմաստություն։ Շնորհակալ եմ շատ, պարոն Սրապյանյան։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Կրոհե։ Կայունություն և կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։